այսօրյան դեպնական առավոտում ողջունենք բոլորդ մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ Տերոջ խոսքեն իդի գարտացվի 30-րդ ծաղմոսեն դհրավիրեմ որպես հարկան Տերոջ խոսքին ոտքի գայնինք ով արդարներ Տերոջմով ծնձացեք ուղիղներուն գվայլե օրնություն երկել խովեցեք դերը քնարով Դասը լար ունեցող Դավիդով սաղմոս երկեցեք անոր, նոր երկմը երկեցեք անոր, վարպետության նվաքարանները զարգեք ծնձության ցայնով, վասնձի դերոջ խոսքը շիտագեք, ու անոր բոլոր գործերը ճշմարտությամբ են, անիգա արդարությունը իրավունքը գսիրե, դերոջ ողորմությունովը երկիր լեցուն է, Տերոջ խոսքովը երգինք ստեղծվեցավ ու իր փեռնին հոգիովը անոր բոլոր զորքերը։ Տերորդներ Իսուս խոսքի ընթերցումը պիտի շարունակենք պաշտամունքին ընթացքը Քրիստոսի մեջ շարական միասին երգելով։ Երկերտան մեր դուները եւ մարդոց հետ հաղորդակցելու
ըլլանք բիդանի անոտներ կուցեր կերութ մեջ կու հավիտենական նվադակներութ համար։ Կխնդրենք, որ դեր, որ բոլոր հիվանդները, անոնք որ անգարող են այսօր բուդանդ մեջ ըլլալ, դարբեր երկիրներու մեջ, դարբեր ցամաքամասներու վրա, թունք ու զավակներդ մեր քույրերը եղբայրները օրհնես, զորացնես, իրենց կյանքերը շինես, որպեսզի ամեն մեկս ժամանակի մեջ, ժամանակի դուրս գարենանք ավետարանը քարոզողները լալ, թե խոսքով և թե կյանքով։ Գաղոթենք Սուրյո համար, գաղոթենք միջին արևելքի համար։ Գիտենք, ով Տեր, որ վերջին օրերու մեջ գաբրինք, և այս բոլոր վիճակները պիտի ըլլան։ Կխնդրենք, որ մեզի արթուն բահես, և նաև միջամտես, որ մեզի այս բոլոր խառնաշփոթություններու մեջ մարդոց հոգին աչքերը քեզի թարգան, քեզի նային, և դիտագից ըլլան, որ քեզմով, միայն քեզմով հավիտենական կյանք կրնան ունենան։ Ուստի այս պահում հիվանդներ, սկավորներ, անկորզներ, պանդարկյալներ և դարբեր դգալություններով բաշարվածներ քեզի կներգացնենք, և մեր անձերն ալ գտնենք ու զոհասեղանիդ վրա, որպեսզի անգամևս քնութենե անցնես, և այն ինչ որ քեզի փառք չփերել, այրես և հերացնես, որպեսզի ամեն մեկս մաքուր, բիդանի, քու վատվական արյունովը ծախու արդված զավակներ գարենան միշտ քեզ ցոլացնել, քեզ ներգայացնել։ Պաշտամունքի ընթացքը քեզի կհանցնենք, և բոլոր ծառայությունները ամեն մեկ բաժինով կխնդրենք, որ ամեն բանի մեջ ամեն բան ունը լաս, թուն փառավորվես, մեծարվես, և մենք օրեոր խոնարհության և անփառնագության ճամփան բռնած միայն ու միայն մեր փրկչին և մեր հավատքի առաջնորդին հետևինք։ Այս բոլորը խնդրելու արժանիք չունինք, կխնդրենք մեր դեղը մերնով և մեզ հավիտենական սիրով Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որում վայել է փառք պատիվ իշխանություն այսօր և հավիտյանս։ Ամեն։ Պիտի շարունակենք 44-րդ երգով Քրիստոսի թաքով վսակվելը։
ընդդարձը փոխասած ընդերցումներ 25 Քրիստոսի երկրորդ քառորդը փոխասած ընդերցում 25 Սրդենի չխրովի Աստծո հավատացեք ինձյան հավատացեք Իմ որս տունը շատ նագարաներ կան, ավատ է ոչ սեզի հիտի եսեի, հիմա ես երխան, ուր սեզի դեղ կպատրաստեմ։ Եվ եթե երխան, ուր սեզի դեղ պատրաստեմ, նորեն գուկամ, եվ ձեզ քովս կարնեմ, որպեսի ուր ես եմ, թու կալ օնը լակ։ Քանի որ աչքերին դնգած քերի է իմ գնային, անոր երտալու վրա, ահա երկու մարդ իրենց կով կայնեցան, ջերմատ հանդեսներով, որոնք նաև ուսին։ Ով կալիլիացի մարդիկ, ինչու գայներ թեպի երգինք կնայիք, այս Հիսուսը, որ ձեզվե երգինք համբարձավ, այսպես պիտիքա, ինչպես տեսակ անոր երգինք երտալը։ Վասն ձիզ այս կսզրծենք տերոչը խոսկովը, թե մենք, որ մինչև տերոչը կալուստը ողջ կմնան, բնավ նչյալ նաներեն առաջ կիրիչանցնինք։ Վասն ձի դերը ինք աստարարպյան հրամանով, հրեշտագաբեդին ծայնովը, ու աստծո փողովը երգինքեն բիդիչնե, և Քրիստոսով մերազները առաջ հարություն բիդի առնեն։ Եթե մենք գալ, որ ողջ մնացած ենք, անոնցով մեկ տեղ մի հաշտարվենք, ամբերով տերոջը առջև ելելու օդի մեջ, և այն հեծ հավիտյան տերոջը հետ մի ելան։ Հայց մեր քաղաքականությունը երգինքն է, ուրգեա փրչին գսպասենք, Դեր Հիսուս Քրիստոսի, որ պիտի նորոգե մեր խոնար մարմինը, իր հարավոր մարմինին գերբարանագից ըլալու։ Սպասենք այն երջալի քույսին և մեծ Աստծով մեր քրչի Հիսուս Քրիստոսի հարգին հայտնվելու։ Հրամեցեք կրնարվեստին։ Մեր հաջորդ երգը 45-ը դիդելա։ Yeah.
Աստծո սերը քեզ մեղքի դեղմեն գորստիան խոսեն վերցուցած է։ Այն արդեն այս երկը ջիգերով, ճշմարդությամբ, հոգիով գրնաս երկը։ Եթե ոչ, ինքնապեր ապար սուրտը խոսես։ Եվ սուրտ խոսիլը մեղք է, ըսկուշ և ուշացի լարվենք։ Հիմա երեխաները գրնան գիրատորիա երթալ, աղոցող ենք երեխաներուն համար, մի քանի ծանցումներ գան, ուզենք ձե ուշարպյան մասնել։ Գիտեք, որ հոկտեմբեր ամիսը մշակույթի ամիս է։ Եվ այս տարի հայությունը ըստ գրքի տարածքին և հայրենիքի մեջ գհիշե բատվական հայորդի իմը երկնաքնացության ներողություն, ծննդյան 150 ամյակը։ Եվ այդ անցը Գոմիդաս Վարդապետ։ Իր ծննդյան անունը Սողոմոն Սողոմոնյան, 11 տարեկանին որ բացած, Էչ միածին գդարվի աբաթի Ֆլիս, ուր գաշագերդե երկհան Մագար Եգմալյանի, աբա Բերլին և 1910-ին Բոլիս, 1915-ի ապրիլ 24-ի գիշերը ուրիշ մտավորականներու հետ զինքալ գցե Պագալեն, ժողովրդին արհավիրքի դեսարանները գցնցեն զինք այս երդասարդ կղերագանը, հոգեկան վիճակի մեջ խանգարված գլա։ 1916-ին Բոլսո հոգեպուժական հիվանդանոց, 1919-ին Փարիզի հիվանդանոցը, և 19 տարիներ ետ կվախճանի հոկտեմբեր 22-1935-ին։ Իր երկրի վրա ապրած տարիներուն անիգա շատ ճամփորդություններ գադարեց, հայկական գյուղերը, քաղաքները, հայ երկը հանեց, մաքրեց թրքախարն և գրդախարն աստեցություններեն, և այդ քանցերը թիզեց հայ երկարվեստի քանցարանի մեջ։ Ան Գոմիդաս Վարդապետ նաև հատուկ աշխատանք տարավ հայ եկեղեցու բադարակի Գոմիդասյան մշակումը, որ հայ հոգևոր երաժշտության թանգակին փոխարներեն է։ Եվ այսօր մենք որպես տեղական եկեղեցի գհիշենք հոկտեմբեր ամսվա մեջ Գոմիդաս Վարդապետը և անոր գադարած սկանչելի գործերը հոգևոր երաժշտության մեջ։ Ինչպես անցյալ կիրակի հայտարարած էի, այսօր եկեղեցին կսկսի բահածո դուփերու հավաքելու աշխատանքը Camp Food և ընկերային սրահի մեջ խոշոր դուպը թրված է, եթե պերած եք, գրնակոնս է դեղել, եթե շապտվա մեջ կպերեք կամ կալիք իրագիները բոլորսալ այդ ծառայության կմասնակցինք։ Դերը գամի նոյեմբեր 9-ին Քուապանկյան օրվա առիթով փակլակ ունենք շաբաթ երեկոյը մեր եկեղեցու ընկերային սրահեն ներս, և հավանաբար այս և տարբեր հայտարարություններու գավացությամբ մինչև մյուս կիրակի որոշ ավիշներ, հայտարարություններ ունենաք ձեր սերկերու մեջ ունենալու, և կամ եկեղեցու
տարբեր հարմարություններում մեջ կզեդեղվին։ Նաև դարվերջի օրերուն կծրակրենք նաև երեխաներու համար մուվինայտ ունենալ մեր ընգերային սրայի մեջ։ Իսկ էդ դեմքեր 14-ին մեր եկեցվո 94-որդ ամյակը բիդելա և այդ ուղությամ մեր դարեգան ճաշկերույթն է, այս թվականները գսենք, որպեսի որև է խաչացերում չլա։ Բաշտամունք են վերջ մեր սովորկյան համացայն ընգերային սրահի մեջ ունենք հյուրասիրություն և հյուրասիրությունը դուքա Մոսես և Ազնիվ Դանայաններու կողմ է և պարապանության առասված, որտեղ անցնող երկու գիրագիներում թե թորնիկի փոքրիկն Մոսեսի նվիրումը եղավ և թե Ազնիվ Քրոջ մկրտությունը։ Այս երկու ուրախ արիքներով է, որ Դանայաններ այս հյուրասիրությունը գմադուցան է մեզի, ուստի շնորհակալություն կհայտնենք և գաղութենք, որ բոլոր շարավիղներով, մարմինով, մտքով և հոգիով առողջ ըլլան և մնա։ Հիմա ժամանակը դանք Պարապանության։ Ունքի դուք համ ես հիմա, ոտոնք այս միասեն հրավանեք մեր դիրոցում։ Because
դար եւ հոսող դար։ Oh.
գավթան առաջին մնացորդած 29-րդ գլխում 14-րդ համարը գսել. Բայց ես ով եմ ու իմ ժողովուրդս ով է, որ այսպես կամավոր ընձադալու կարող ըլանք, քանզի ամեն բան քեզ մով է ու քուղիներդ քեզ գուդանք, որդնյալը դերոջ խոսքը վերաբերենք մեր եղբայրները, որ մեր սիրուն ու բերները ավակեն։ Սուրբ Հայր, ինչ մեծ է քո արդարությունը, ով դեր ունես մեր Հայրը, Աստվածը, Աբավեն և Թագավոր, առանց քեզի կյանք չունինք, առանց քեզի հույս չունինք, ով դեր փառք ուդանք, ով դեր ամեն ինչ որդու մեզ գուդաս, մենք քեզի ներենիդ կվերադարձնենք, ով դեր այս ուրախ ցերքերդ լայն բանալով ընդունեցիր մեզի, ով դեր գխոնարինք ու ոտքերու դարչևը կբերենք մեր ընձաները և քեզ անցնելով, ով դեր թուն օրդնե բազմացուր գտնաբադիգին գտնաբադիգը, ով դեր և պատրաստ է ատ մասին մեջ, որ թուն պիտի գործած ես, ամեն ինչը քո կամքովդ և պարքովդ է, լա Իսուս Քրիստոսի անունով խնդրեմ, ամեն։ Thank you.
հարցային ունի։ Եթե Ալբերտն լավ չնվագի, շատ ալբերտը։ Հիմա պատրաստ ենք մեր աստվածաշունչերը քանալ։ Միշտ կսեմ մեր, միշտ ուզեմ քաչալերել, որ ամեն մեկ քույր եղբայր իր անձնական աստվածաշունչը հետը բզտցնե։ Որտև չես գիտեր ուր դեղմը մեկը հարցում կհարցնե և հետը աստվածաշունչ չունիս, բայց որ ունենաս, կփանաս, կգարտաս, ցույց կտաս Տերոջ խոսքի ճշմարտությունը։ Մատթեոս ավետարանին 24-րդ գլուխը։ Մատթեոսը նոր գդագարանի առաջին գիրքն է։ Մատթեոս 24, Matthew chapter 24. I will be reading verses 36 to 42. Երեսուն վեցերորդ համարեն մինչև 42 կպիտի գարտացվի, որպես հարկան Տերոջ խոսքին գրավիրենք, որ ոտքի գայնիք։ Իսկ այն օրվան և այն ժամուն համար մարդ չգիտեր, ոչալ երկինքի հրեշտակները, հավամիայն իմ Հայրս։ Բայց ինչպես Նոյի օրերը եղավ, որդվոմ մարդո կալուսնալ, այնպես բիդելա։ Քանզի ինչպես էին այն օրերը չրհեղեղեն առաջ, գուդեին, գխմեին, գին գարնեին ու երգան գդրվեին, մինչև այն օրը, որ Նոյ դավանը մտավ։ Եվ չգիտան, մինչև չհեղեղը եկավ, ամենը վերցուց, որդո մարդո կալուսնալ, այնպես պիդելա։ Այն է դեն, եթե երկու հոգի արդիմը մեջ ըլլան, մեկը պիտի արնվի ու մյուսը ցկվի։ Եվ եթե երկու գին մեկ աղորիքի մեջ աղալու վրա գտնվին, մեկը պիտի արնվի ու մյուսը ցկվի։ Ուրեմն, արդյունք եցեք, վասնզի չեք գիտեր, թե որ ժամուն ձեր դերը գուքա։ Դեր փակ ուդան քո խոսքի արագությանը, փակ ուդան քո խոսքի ճշմարտության համար։ Երբ հիմա քո խոսքը պիտի մատակարարվի, կխնդրենք ով դեր, որ թե ունգընտրողներ և թե խոսող մեր մտքերը, մեր սրդերը փանաս, և գարենան քո խոսքի ճշմարտությունները ճշմարտապես լսել և անոր հիման վրա ապրել։ Օրհնե մեզ և օրհնե մեր իրերը Հիսուսի անունով, ամեն։ Գնանք նստիլ։ Աշխարհի պատմությունը երբ կսերդենք, նաև աստղերու պատմությունը շատ հաջող կհանդիպինք, ոչ դրամապանական, առասպելական թեպկերու, շինձու արվեստական պատմություններու։ Եվ ասիգա համադարած է հոլոր աստերու պատմության մեջալ գա։ Նաև գան ճշմարիտ թեպքեր, բադահարներ, որոնք ժողովուրդներու պատմությունը գլեցնեն։ Երբ գուքանք Աստծո խոսքին, Աստծո խոսքը ծննդոցեն մինչև հայտնություն իր բոլոր բաժիններովը ճշմարտություն է։ Եվ ամեն մեկ հավատացյալ, որ աստվածաշունչը գգարտա, հավատալու է բոլոր թեկերուն, բոլոր պատմություններուն, թե անոնք իրողություն է։ Աստծո խոսքին մեջ
Araspel chga. Polora iraganutyun e. Nuynisk ayn polor tepkere vor mart koren chen gnar dramapanagan ktnel yev harts kudank te inchpes gareli e. Orinagi amar yergu nganagov yev tsugov 5000 10000 մինչև 15000 հոգի գերագրվելը մարդկային դրամապանությունը չգրնար ըմբռնել այս բայց եթե նկատի կառնենք Հիսուս Քրիստոսի ամենագարող աստվածությունը իրենքով անգարելի բան չգա այսօր գնայինք Նոյի պատմության եւ չրհեղեղի Շատ մահավատացյալների սկսեն որ այս պատմությունը շատ դրամապանական չէ Շինձու լավույե Այս դրգին գհիշեմ գշեշտեմ որ ինչ որ դերոջը խոսքի մեջ է ճշմարտություն է եւ ամեն մեկ հավատացյալ հալած յուղի պես պետք է ընդունի այդ Բեչե հավատացյալը ասե որ ես այս բաժինին գհավատամ եւ մույս բաժինը չեմ հավատար դրամապանական չեմ գտնե ինձի համար կարեւոր չէ Ոս արաքյալ Դիմոթեոսի գրեց երբ սա փոլոր քիրքը աստծո շունչտե փոլոր քիրքը եւ ես հունավոր մարդ Իրավունք ունիմ զանց ընելու որևէ բան աստվածաշունչեն նաև իրավունք ունիմ որևէ բան ավելցնելու աստվածաշունչին վրա ինչպես շատ մը աղանդավորներ կգադարեն այդ Ուրեմն համաձայն ենք թե չրհեղեղը նոյի պատմությունը իրական թեպք է Որովհետև շատերի եւ նոյի պատմության եւ չրհեղեղին վրա գգասկածին եւ գերբմդին նաեւ գգասկածին եւ գերբմդին դերոջը փարավոր երկրորդ քարոստին վրա շատ եկեղեցիներ երկրորդ քարոստի մասին չեն խոսի Իդեք ինչու որովհետև չեն հավատար Եթե հավատան պիտի խոսվի եւ քարոզվի Մինչեւ այն ամեն որ աստծո գամքն է որևէ թեք աստվածաշունչի մեջ պատմության մեջ գամին գյանքիս մեջ ես այդ Թեփը բիդի ընդունիմ դերոջը ցերկերեն որպես ճշմարտություն։ Աստծո գամքն է, որ բոլոր մարդկությունը փրկվի։ Փայծ շատեր գնդրեն ջամփամը, որում մեջ փրկություն չկա։ Աստծո գամքն է, որ հավատացյալներ հոգևորապես աճին Այդ ամեն մեկ հավատացյալ աչալուրջ եւ արդուն չէ հոգեոր զարքանալու եւ աճման ճամփան քալելու մեջ Ուրեմն դերոջը խոսքը հստակ է իր երկրորդ քարոստի մասին Որևէ մեկը գասկած ունի թե դեր Հիսուս նորեն պիտի գա Որդեմ երբ անիկա եկավ աշխար, ծնավ դույսեն, ապրեցավ, հժշկություններ գադարեց, հրաշքներ հրավ, եվ ապա զինքը որպես մեղավոր մարդ մատնեցին, չարչարեցին, խաչին մատնեցին, եվ ապա քերեզմանեցին, Սակայն աստծո ծրագիրն էր, որ
Քերեսման շմնա հարություն արդե եւ ապա երկին համբարնա որպեսի երկնքի մեջ քեզի եւ ինձի համար բարեխոսություն գալարե Եկ աշակերտները իրենց աչքերը գնգած թեպի երկինք գնային Հիսուսի փախստանալուն ծայմը հրեշտագը ըսավ ինչպես որ գերծա նույն ձևով բիդիկա Աստվածաշունչը գհայտարարե անվարան որ դեր Հիսուս նորեն բիդիկա Ես կհավատամ դամ ոչ դեր Հիսուս նորեն բիդիկա Այդ աստվածաշնչական ճշմարտություն է Հիսուս իրողության մեջ լսել եմ տեսնես թե նոյի թեպկերում նման թեպկեր կդադարվին աշխարի մեջ մարդոց կյանքերում մեջ ահա նշանը Ինչ վիճակներ կան այսօր աշխարի մեջ Եվ ինչ կար նոյի օրերում Չարություն գար, չարություն, գիտեք չարություն ինչ է, ամեն արակ, որ Աստծո խոսքին հարազատ չէ, Աստծո խոսքին է հաշ չէ, և Աստծո խոսքը մեզի չքաչալել է այդ արակը ընելու, այդ չարությունը. Չարություն անպայման փողոցային ընլալ չէ, չարություն անպայման մեսալիտ ճամփու մեջ քալելը չէ, երբ որ քարին գրնամ ընել և չեմ ընել ադիգատ չարություն է։ Երբ այս ճշմարտության լույսին տակ ամեն մեկսալ գրնամ պատկերացնել թերևս տասնյակ մարդիկ Հայրամորներ կուցե, որոնք մեր գյանքին է շպում ունին կամ ունեցած են, ըստ այս ճշմարտության լույսին դա անոնց ըրացները չարություն են։ Դերը երբ տեսավ ծննդոցի մեջ կգարցան, որ մարդոց չարությունը երկրի վրա գշատնա, Եվ անոնց սրտի խորհուրդները չար էին, ըսավ, երբի երեսեն չնչեն մարդը, որ ստեղծեցի։ Ինչ կխորիք, արդյոք աշխարհ օրևոր հարության, գեղեցկության, ճշմարտության երևեգը լավ, ոչ թե օրեոր գտեսնենք, որ աշխարհ չարության երևե է, չարության մեջ է։ Եվ անվարան գրնան գսել, որ օրեոր չարությունը գշատնա երկրի վրա։ Տարիներ առաջ 500 ամուսնութենեն մեկը ամուսնալուծումով Այսօր երկուքեն մեկը, այնքան չար ժամանակներում մեջ են։ Մարդիկ հնավորության կիցը, նիճականը, սերային հարաբերությունը, ընտանեկան անդամներու յոլած չեր թալել իրար հետ, Եվ այլ պատճառներ գտնեն թյուրին ճամփան բռնելու և ամուսնալուծվելու։ Ամուսնությունը Աստծո կամք է, ամուսնալուծումը Աստծո կամքին հարարակ է, չարություն է, և այդ չարությունը
վշատման։ Արդյոք այս կան ծմրեցուցիչը տարածված է, միասերականությունը կամ սերային ազատ հարաբերությունը, մեկը գրնա ասեմ, որ ես ամուսնացած եմ, բայց այս այլ մարդուն հետ, այս ընդան հետ ալ հարաբերություն կունենամ։ Աստված ամուսնությունը սուրբ ստեղծած է, մեկ այլ, մեկ կին, այլ ըլլալու է մեր քրիստոնեական կյանքի սկսպունքը, եթե ոչ թշվառությունները, անբավարարությունները և թշվառությունները կհաջորդեն մեր կյանքի մեջ։ Մեկը կար հետաքրական օրեն 18 անգամ ամուսնացած էր, 18 անգամ, և այլևս ձերության օրերը հասած ալևոր վիճակի մեջ, կսեմ, որ ես մինակ մնացած եմ, չանթակարնար, որ 18 գիներու հիշատակը գա, ինչպես մինակ կմնա, եթե 18 գիներու պատմությունը վերհիշե, երբեք մինակություն չունենա։ Այսօր Ամերիկայի տարածքին ամեն կողմ գարդոնեն, որ տարբեր տեսակի ծմրեցուցիչի խանութները ձիլ առնեն, հաստատվեն։ Մարդիկ նախանցե ադելութենե բռնված ամեն բան գնեն, եթե իրենց առօրյայի մեջ Աստծո վախը չգա։ Որևոր մեծելու հարկանք գտածի, չէ։ Շաբթվա մեջ Պաշտոնյանը եկավ և մեր խոհանոցի մեջ տրված զդված շուրի ֆիլտրները փոխելու։ Առաջին անգամ էր, որ գփոխեր, ապագան ժամանակ առավ, քանի ֆիլտրներ հանեց, նորերը թրավ, վերջը սավ, բատվելի սավ, աղպամանը ուր է։ Ասի, որ չէ դուր ես կնետեմ ասի։ Չէ սավ, ասում ձանր եմ, ես կնետեմ։ Թուն մեջ չէ նետես, ես սավ մեծի հանդեպ հարկանք ուր։ Ժամանակին ես կհիշեմ, որ երբ մեր եկեցվը հովիվը մեր դունը գուկար, շունչ առնելու գվախտայի ես, նստած դևես չէի շարժեր, մինչև անոր մեկնումը։ Այս օրերում գայցել եմ ընտանիքի մեկ անդամը Մույսեյավի մեջ ուզել ծխել, հեջ նույնիսկ ալ գարևորդյուն չդար, ով է գերե, ով կացերե։ Մեծի հանդեպ հարկանքի բագաս, չարությունը գշատնա, հետևապար գնան գսել աշխար լուրջ խնդիրներու արջեր գկտնվի։ Մարդասպանությունը, ինտասպանությունը, Ամերիկայի աշխարի տարածքին, նույնիսկ երասարտերու և բադանիներու շարկերներ, չափ և սահման չգա։ Սակայն Աստծո խոսքի մեջ կգարթան, որ չափ ձարան իր սրդի մեջ կսե, իմ դերս իր քալը ուշացնե։ Դեր Իսուս այս պատերը խոսեցան, որպեսի ըսկուշացնե և արդնցնե և գարդացված պաժինի վերջավորկյան գսեր, ուրեմն արդունգեցե,
Գոչ է հավատացյալներուս, որ արդուդը լան, երբ կտեսեն դաս չանկյունները, ամենգոն գշատնա, մաքի կորեոր գծարդան ավելի արձատասեր, կան թե ասվածասեր, հաջոյասեր են մարդիկ, և երբ եմ ունալ, կեզ և զիս կծահրեն, որդուն եգեղեցի գերթաս։ Դարիներ առաջ Սոտոմի մեջ կեպմը դեղ ունեցավ։ Սոտոմի օրերուն նման է մեր օրերը։ Հավատքը գծաղրվի և մարդիկ գիրքեր ու ելև է գերթան։ Այդքան չարմը տոլորդի մեջ, Աստծո խոսքի հավատարիմ քարոզությունը գար։ Եվ այդ օրերում նույն էր քարոզիչը, թե եվ չենք կարդար դելոջը խոսքի մեջ, որ անիգա իսկավես պերան պանալով խոսքը կքարոզեր, բայց բետրոսի թուղթի մեջ կսե անիգա արդարության քարոզիչն է։ Ամեն անգամ, որ պայտմը գկամեր դաբանին վրա, այդ կամելը աստարարդյուն է այդ տեղ կտվող մարդոց։ Այդ պայտի կամելը քարոզություն է, որ մարդիկ արդնան, հավադարին քարոզություն, ասված միշտալ դեմը գտնե իր հավադարին ձարան կամ հավադարին ձարաները, որ իր խոսքը քարոզեն, քարոզեն ճշմարտության։ Շատ մտերը, շատ մանցերը գրդակ լսել դերոջը խոսքը, բայց կարևոր է, որ խոսքը քարոզվի ճշմարտության։ Երբեմն խոսքեր մեր ականջին հաջելի գուքա, մեր քեֆին գուքա, բայց արդյոք մեր հոգին քեֆին գուքա, այդ է կարևորը, որև Աստծո խոսքը մեր հոգիի սնունդն է, ոչ թե հաջոյանալու համար գլսենք, ոչ թե լավը սկալու համար գլսենք, այլ որպեսզի հանդիմանվինք, կաչալենվինք, շինվինք, սորվինք և ըլլանք այն անձերը, որ դերը գսպասե, որ մենք ըլլանք, այդ է կարևորը։ Նոյ դերոջը հետ կալեց, հացումը, թուն դերոջը հետ գկալես, ոչ թե գուզես, որ դերը քեզի հետ կալե։ Երկուքը հիմնական դարբեր քաներ են, և ամեն մեկս Աստծո հետ կկալենք, կնշանակե Աստծո գանոնները, Աստծո սկզբունքները, Աստծո դված խոստումները և պատվերները, անոնք բոլորնալ կգադարենք և կընդօրինակենք։ Փայցեն, որ ուզենք, որ Աստված մեզ հետ կալե, այսինքն մենք ըլլանք առաջնորդը, մենք ըլլանք թելադրողը, և ինքը հլու հնազանդ մենք ինչ-որ փապակինք այդ իրականացն է։ Եթե այսօր կփապակիս, որ միլիոնավեր ըլլաս և միջակայության դոմս մարնես, այն ավել Աստված ուզես, որ քեզի հետևի և այդ իրականանա։ Բայց եթե Աստված ուզե, որ քո միլիոնավեր ըլլաս, առանց միջակայության դոմսին քեզի միլիոնավեր դնեն։ Պետք է հավատաս, պետք է վստահիս, կարևոր է, թե ես Աստծո հետ քալով հավատացյալ մնեմ, ոչ թե ուզեմ, որ Աստված ինձի հետ քալե և իմ ուզածներս կդարե։
որտեղ շատաճախ իմ ուզածներս իր գամքին համացան չզա։ Շատաճախ իմ ուզածներս զիս իր մեր պիտի հերացնեն, երբ որ անոնք ես ունենամ։ Դեր կիդե լավակույնը ինձի համար, ընտանիքիս համար, աստվիս համար, եւ ես պետք է միշտ պատրաստ լինեմ դերոջը գամքը փնտրելու եւ իր գամքին առջև խոնարելու։ Այսօր հավատարիմ քարոզիչներու բետքը գա։ Ամերիկայի մեջ ադամին հարազան չունենք։ Հայց երբ մեր շուրջը նային, երբ հերադեսիլին լուրերուն հետևին, անպայման գտնենք երկիր մը երկիրներ, ուր հալածանք կա, ուր նեղություն կա, հավատքի համար եկեղեցին կհալածվի։ Բասկաստանի մեջ եկեղեցին կհալածվի։ Բացահայտ օրեն հավատացյալներ չեն գնար հավատքին, իբացարյալ դարիները առաջ շինված, գազմված եկեղեցաշենքերում մեջ, նորը շինել արգելված է չգա։ Գիտեք, որ այսօր Ամերիկայի մեջ արգելված է նոր եկեղեցաշենք շինելը։ Այլևս հավատացյալներ նոր եկեղեցաշենք չեն գնար շինել, որտեղ դարավարությունը նիչագամի դուրքերու մասին կմտած է, և եկեղեցիներեն դուրք չի գնար հավաքել։ Հալածանքը Աֆրիկայի մեջ, հալածանքը Չինաստանի մեջ, հալածանքը Հյուսիսային Կորեայի մեջ, եւ Աստված կփնտրե հավատարիմ, պատրաստական, ուղղափառ քարոզիչներ, որ անխարտախ կերպով դերոջ խոսքը գմադագարարեն։ Այս օրերում պետքը այդ է։ Թեև մեր շուրջը շատ եկեղեցիներ, շատ քարոզիչներ կան, բայց որքան հավատարիմ են դերոջ խոսքին, որքան ավետարանը կքարոզեն, եւ աստուքյուն չեն քարոզել, փարոյականություն չեն քարոզել, մարդասիրություն չեն քարոզել։ Կարևոր է Աստծո փրկության ծրագիրը ներկայացնել, կարևոր է ներկայացնել արյունը, Հիսուս Քրիստոսի արյունը միակ փրկության միջոցը։ Որովհետև խելագորույս ժողովուրդը թե մի ճիշտ կերտա, թե մի համիգենական մահ կերտա, անոր համար Աստծո խոսքը պետք է քարոզվի։ Թերևս ասես, որ ես քարոզի չեմ, ինչպես Աստծո խոսքը քարոզեմ, ամեն մեկը սքանչված են դերոջ խոսքը քարոզելու։ Մեր գյանքի ապրելակերպը, մեր քացած դերերը, մեր ընդրությունները, այդ բոլորը պետք է ցցնեն, որ ես զատված եմ դեր Հիսուս Քրիստոսի համար և չեմ խառնվի աշխարհի հետ։ Ամեն մեկ հավատացյալ, ուր որ ենք, ուր որ դերը թրած է, որ շենքի մեջ, որ թաղի մեջ, որ հարևանության, պարտավոր ենք քարոզել ճշմարտությունը մեր առօրյայի մեջ։ Ահա պեսանդուկա, պեսանդուկա, գլսես անոր ոտքի ծայները, պեսանդուկա, պատրաստես մտնելու հարսանիքը, պատրաստես ըլլալու դեր Հիսուս Քրիստոսի հետ։ Մաղթության բետքը մեր հարազատներուն, ընտանիքի անդամներուն, խնամիական բարականերուն բետքը այդ է, պատրաստ ըլլալ և այդ հարավոր հարսանիքին մաս կազմել։ Թուն սպասով գույսերեն ես, պատրաստ սպասման վիճակի մեջ։ Երրորդ ճշմարտությունը, անակնկալներ կան աշխարհի մեջ,
անակնկալներ, որոնց համար երբ պատրաստ չես փանիմը, այդ փանը անակնկալ է։ Երբ լուրջ չունես, տեղյակ չես, ինչ որ կգադարվի, քեզի համար անակնկալ է։ Եվ շատ չանցած, դիեզերական անակնկալը գա, որ պիտի պատահի։ Եվ այդ անակնկալը դերոջը երկրորդ կալուստն է։ Հիսուս ասալ, չգիտցան Նոյի օրերու Եվով մարդոց համար, չգիտցան մինչև որ չրհեղեղը եկավ, չգիտցան, նշանները հոն են, այսօր այն նշանները գան սիրելի թանգատին հոգի և շատեր չեն գիտեր, չեն գիտեր, որոնք են դերոջը խոսքին քաչալերյակ չեն, նույնիսկ դերոջը խոսքին քաչալերյակ Եղովներ Հիսուս Քրիստոսի երկրորդ կալուստին չեն սպասեր, չեն ակնկալեր, որովհետև կնկատեն այդ առասպել շինձու պատմություն։ Ագարակ որ դերը խոստում տվավ, պիտի կամ ցեզ հովս առնեմ, որպեսի ուր որ ես եմ, թու կան հողը լար, և ասոր որպես հարյուրավոր համարներ կան դերոջը խոսքի մեջ։ Սիրելի թանգատին հոգի մի հանդեսել, Նոյի օրերուն ժողովուրդը փանը չգիտցան, մինչև որ չրեղեղը սկսավ, սարսափելի փան է, անդարբերությունը համադարած է, անոնք չհամադրեցին Նոյի քարոզության, անոնք չհատնցան, երբ աստարարությունը եկավ քարոզության միջոցով, Երբ եմ գխորին և գսենք, ես գսենք, գսենք, գխոսին, գխոսին մտի գլող չգա, հայց այդ չարտարացն է, ես կանչված եմ, եթե համարացյալ եմ, ինձ ձերս մաջին վրա թրած եմ, ես կանչված եմ, մինչև գյանքիս վերջին շունչը քարոզելու, այսօր չհամարացին, վաղը չհամարացին, մույսօր Սուրբ Հոգին գայցել է և զիրենք համատքի գտեր է, ես ինձ ինքս արգոնություն պետ չէ դամ ձուլության մատնվելու։ Պիտի քարոզեմ, պիտի քարոզեմ, ավիգա իմ բաշխոնս է, իմ գոչումս է, իմ առանցնաշնորումս է, պիտի քարոզեմ, մտիկ թող չեն է, պիտի շարունակեմ քարոզեմ։ Գիտեք, սերմացանին առագը գա դերոջը խոսքի մեջ, գատմը սերմեր ավարաժի վրա ինգան, գատմը սերմեր ինգան ճամպուն եզերքը, գատմը սերմեր կիչ հող գար, կիչ մը սկսավ ծիլար ծարգվին, բայց գատմը սերմեր ավ բարատ հողի մեջ, թում սերմացան ես, բիդի ծամ ես, վերեն դրված բատվերը և գոչում է ամեն մեկ հավրացյալին։ Մեր բարդագանությունը բարասանություն է, խոսկը դալ, խոսկը կարոզ է։ Եվ ադոր մեջ թում և ես ավադարիմ բետք է ըլան։ Բողոս առակյալ այս ուղկյան դիմոտիոսի սավ, թու խոսկը կարոզեց, ադերին էտ ադեն է թուրս, խոսկը կարոզեց, և այսօր դեր ամեն մեկ ուսկս է, և մենք մեզ կնգադենք հավավացյալ, այն ամեն պետք է խոսկը կարոզողներ, լանք, դերոջը օրը աստծո խոսկը գսեք Իշերվան կողի պես ուկա, անակնկալ օրեն, ով դիպակության մեջ, ով դը Սոդոմի մեջ կտնվելու չէ,
հավատացյալները այսօր սոտոմական դյանքի մեջ են, սոտոմով շրջապատված են, ղովը որպես հավատացյալ սոտոմի մեջ կտնվելու չէ, բայց կտնվեցավ և հեշտակ եկավ և իրեն ստիպեց անդորացի դուրս եկուր, Աստուծո Թագարսանը գուկա, Աստուծո Թագարսանը գուկա ամեն մարդու վրա, ամեն ընտանիքի վրա, ամեն ժողովրդի վրա, ամեն երկիրներու վրա, ուր չարությամբ գաբրին և չարությունը իրենց առօրյա դյանքն է։ Դեր գրավիրել, որ ամեն մեկս ավելի մաքուր դյանք գաբրին։ Աշխարհի ազնվություններեն ցերբազատվին և ընլան աստվածահաջող անձնավորություններ, այդ է պատվերը։ Օրեոր ընկերության մեջ մեղքերը չենք իջնակ, ավաշխարություն պետք է, խոստովանություն պետք է, հնազանդություն պետք է, և ուր են ավաշխարողները, ուր են խոստովանություն գադարողները, ուր են դերոջ խոսքին հնազանդողները, և այսօր քարոզիչներ կան, հավատացյալներ կան, քույրեր և պայրներ կան, որոնք իրենք իրենց հավատացյալ կոչեն, բայց դերոջ խոսքին չեն հնազանդել, իրենց չարություններում մեջ են։ Եվ մենք այդպիսիներուն հետ հարաբերություն կունենք, խնամություններ կունենք, ներգսե ելել անոնց մեջ են, զատվեցեն, որովհետև դերոջը օրը գուկա, և ուզենք կամ չուզենք, վաղը պիտի քաջվի, վաղը պիտի զատվի։ Աստծո խոսքը գսե, երբ որդի մարդու կա, արդյոք հավատ պիտի կտնե։ Ասի գա մեզի ուղելու և մտածելու, թե մեր հավատքը ինչպիսին է։ Իսկապես աստվածաշնչական հավատք ունի, և օրեոր այդ հավատքը գաճի, գփոխանցվի մեր շուրջիններում, ոչ թե շատեր չենք իրեր, թե ես հավատացյալ եմ կամ ոչ, կամ ըստամ ասելու, անակնկալ թեք մգա, և այդ թեքը դերոջ կարևոր երկրորդ հարուստն է, հավատացյալներուս համար հափշտանությունն է։ Օդի մեջ դերոջ է միամար։ Անոր համար չորրորդ և վերջին ճշմարտությունը փրկություն գա և Թադաստան գա։ Աստված Մոյի Իսավ, թուն և քուդունըդ, մդիր դաբանի մեջ։ Դաբանը գներգացնե այսօր դեր Հիսուս Քրիստոսը։ Անոր դեր Հիսուս Քրիստոսը չունի, ամահորության մեջ չէ, դաբանի մեջ չէ, և աշխարհի դարբեր չրհեղեղներուն գրնա զոհ երթալ և պիտի երթա անվարան։ Նոյ և իր ընտանիքը հնազանդեցան։ Հնազանդությունը Աստծո խոսքը գսել զոհեն աղեք է։ Որքան հնազանդ ենք դերոջը խոսքին, ինք իրենիններով, բիրզավակներով, հարսերով, ուծ ու հոգի լաբանը մտան, և ասված ինք թուրը կոցեց։ Որպեսի նոյ չնուդարձե խատրի համար, ասիկա հարևանս էր, ասիկա խնամիս էր, թով ասոն կար մտնեն, որ ասված կոցեց։ Ասված երկը կոցե, մարդ չգրնա կանալ։ Ասված երբ կպանա, մարդ չգրնար կոցել։ Ասոր բետք է հավատանք։ Այսօր բոլոր անում, որ Աստծո թագավորության մեջ է։ Մեր լեզվեն դարբեր լեզուները, բոլորն ալ ապահով են, որովհետև Հիսուսը ունին որպես անձնական փրկիչ։ Ինչպես որ ով Սոդոմե արդվեցավ, այնպես ալ հավատացյալները պիտի արդվին, որպեսի Հավիտյանս Հավիտենից դերոջը հետ ըլլանք,
Բայց ի՞նչ է լավ ժողովուրդին։ Շուրերը եկան, երբ բոլորը գործվեցան։ Այդ օրվա բոլոր մարդկությունը գործվեցավ, որով իրեն քարոզությունը չլսեցին, որով իրեն չպատրաստվեցան։ Եվ որքան ադեմ որ դյանք ունի այս երկրի վրա, քարոզություն լսելու և պատրաստվելու առիթ է, բոլորիս համար, մերիներուն համար, օդարներուն համար, օդար լեզվով, օդար քույներով եղողներուն համար, որոնց կճանչտանք, որոնց հետ կհարատերինք։ Անհավատները դավանեն դուրս մնացին։ Ունիս սրտահավորներ, որոնք այս պահում, եթե դերը հանդարտ կա, անոնք պիտի ճաշակեն Նեղուկյան շրջան, անոնք պիտի լավ հավիտենական լորուստի մեջ, որքան դեմուչ առջև, արդյունքով կմոդենաս, քո սիրելիներուդ, քո հարևաններուդ փրկության համար, որպեսզի անունքալ ապահովության մեջ լան, դերոջը հետ հաշտը լան, դեր Իսուս ունենան որպես անձնական փրկիչ, և իրենց բոլոր հարաբերություններում մեջ դեր Իսուսը ծորացնեն։ Մամա, կենալով մտածած ես, այս սիրելիներս, այս բարեկամներս, այս ընկերներս հավիտենական գործ կերտան։ Ես ինչ կնեմ, կքարոզեմ, կհազանքեմ, կաստարարեմ, կարդնցնեմ, ատիկա մեր բարդականությունն է, և անհոգ չլանք սիրելիներ մեր բարդականության մեջ։ Մեր ժողներում պաժինը բիտելա մեծ դարավանք։ Երբ եմ ընգը հարցնեն, թժող կա, գրագը կա, ավոր մեղավոր է առանց Հիսուսի թժող բիտելվա մերնի վերջանան։ Աստծոխոս կգսե, մահ չգա, շարունակ դարաբանքը, շարունակ չարճարանքը, շարունակ իրենք բիդի չարճարվին թժողքի մեջ։ Երբ ժամանակմը ծավի մեջ կլանք, թեղարդ նգարդենք, թժշկի թերատությունները գնենք, և այդ ծավը գվերանակ։ Երբ ագայցեք, որ մեր թրխացավեն, մեր ըստամոքսի ծավեն, շատ ավելի սարսապելի ծավ, եր մնայում գերվով, մնայում, լուծում, թարման, ճար, չգա, սարսապելի։ Ասիկա գսեն, բայց Աստծոխոսքը շատ ավելի, մանամասը ավելի զորավոր գերվով նգարակրե այդ որոր վիճատները։ Գսեն, որվեսի ես երդուն արդյունը լանք, ես երդուն մեր բարդականություններ գադարենք, հարսանական հակուսներ ունիս, հարսանական հակուսներ պետք է ունենաս։ Բոլոր անոնք, որ պատրաստ էին, գսե, մտան հարսանիքի, երբ ցուրը կոցրեցավ։ Աստվածաշունչը գսե, մի խապիկ, Աստված ծավը շնվար։ Հետևաբար ինչ որ եղավ Նոյի օրերում, պիտի ելա Իսուսի հարավոր երկրորդ հարուստին ժամանակ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հավատանք, և անոր երկրորդ հարուստի լույսին դարձ ներգյանքերը ուղենք
եւ մեր շուրջը եղողներուն արթնցնենք։ 138-րդ երգեն մի երգեն, Իսուս Քուրքը ամոդ է ան, 138-րդ։ Իսուս Քուրք ամոդ է ան, շատ նշաններ ցույց կտան, մուտքի շերվան ամբեր շուտ պիտի ծրվին, իր փառաս լույսով անշեջ, պիտի տեսնենք զինգ երկնից մեջ, Իսուս Քուրք այս է երկը իմ սրդին, մոտքի վրա այլ 38-րդ երկը։ Մեզի եւ մերիներուն հետը լա աժմ եւ միշտ Հավիտյանս Հավիտենից, ամեն։